Ընտրությունները ոչ մի փոփոխություն չբերեցին Հայաստանին։ Ազգային ժողովը մնաց բացարձակապես նույն կազմով։ 1-2 անուն փոխվեց, այսինքն դա Փաշինյանի կուսակցությունն է, որն ավելի քիչ ձայներ ստացավ, եւ դա 2 կամ 3, եթե այդ վերջնահաշվարկը նկատի առնենք, մի քանի ձայնի տարբերությամբ պրոռուսական ուժեր են։ Հենց այն է, ինչ ծրագրել էր Պուտինը, այսպես կոչված Կիրիենկոյի պլանով, եւ Արևմուտքը ստապ գնահատելով իրավիճակը հասկացավ, որ Հայաստանին պետք է շտապ օգնել, որովհետև Հայաստանը իսկապես կարող է հայտնվել նույն իրավիճակում, որում հայտնվեց Վրաստանը։ Հայաստանում փաստորեն իրականանում է եւս մի վրացական երազանք, իրականում դա Պուտինի երազանքն է, երբ որ Ռուսաստանը շարունակում է պահպանել վերահսկողություն, տնտեսական, քաղաքական, ռազմավարական վերահսկողություն, ինչ էլ ասեն իշխանությունները, շատ գեղեցիկ խոսքեր ասվում են նաև Վրաստանում եւ դա ինչ որ թմբիրի պես քնացրեց Արևմուտքին եւ հանկարծ արթնացան մի օր, երբ որ Վրաստանը վերադարձավ ռուսական գաղութի կարգավիճակի։ Հայաստանը չդադարեց լինել այդ ռուսական գաղութ, բավական է ասել, որ մեր երկրում հենց հիմա 2 օտար զավթիչ բանակ է կանգնած, եւ ռուսականը արդեն 100 տարի, եւ ադրբեջանականը արդեն 5 տարի, մեր սուվերեն, այսպես կոչված տարածքում։ Ահա ինչու ես շատ եմ կարևորում ոչ միայն զորավարժությունները, այլ նաև այն, որ դրան միացավ փաստորեն Եվրամիությունը, Հունաստանը եւ Ֆրանսիան պատահական հյուրեր այստեղ չեն, եւ պետք է նաև հիշել ու նշել, որ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության նախագծերը Հայաստանի վերաբերյալ բավական տարբեր են։ Միացյալ Նահանգներում հնչում են ձայներ եւ ես այսօր էլ նկատեցի National Politics ամսագրի խմբագրի հայտարարությունը, որ Հայաստանը եւ Ադրբեջանը բարեկամանում են եւ դառնում են տրանսկովկասյան ռեգիոնի, տարածաշրջանի գործընկերներ։ Ես կարծում եմ, որ դա մեղմ ասած չափազանցություն է, ու թեև Հայաստանում կան ուժեր եւ իշխանության ուժերը ուրախությամբ երկրորդում են այդ հայտարարությանը, կարծում եմ, որ աշխարհաքաղաքական, ռազմավարական իմաստով դա այդպես չէ, դա այդպես չի լինի եւ բարեբախտաբար Եվրամիությունը դրան բավական սառն է նայում, այդպես որ Հայաստանի համար պայքարը շարունակվում է ոչ միայն Ռուսաստանի դեմ, Ռուսաստանի հետ, այլ նաև Թուրքիա-ադրբեջանական տանդեմի հետ կամ դեմ եւ չեմ ասի, որ պայքար, բայց որոշակի մրցակցություն Եվրամիությունը շարունակում է մղել Հայաստանի համար եւ Միացյալ Նահանգների հետ։ Այսպիսին է իրավիճակը ընտրություններից հետո։ Ընտրությունների մասին անպայման կխոսենք, արդյունքների եւ դրանց հետևանքների մասին, վերադառնանք ձեր այդ նշումին, որ ասում եք, ոնց որ թե նոր տարածաշրջանի անվանում է տրվում Հարավային Կովկաս չասվեց, այլ ասեց Տրանսկասպիան, այո։ Այո։ Շրջան։ Նորից պետք է հարցնեմ, դա վատ է, ինչով։ Դա վտանգավոր է, ինչով։ Դա նոր մոտեցում է Հայաստանին, նոր դերում են տեսնում Հայաստանին։ Վատ է թե լավ է, շատ սուբյեկտիվ գաղափար է, վատ է թե լավ է մեզ համար, իմ խորհրդանշում, այո, իհարկե Հայաստանի համար, դե Միացյալ Նահանգների համար դա կարող է թվալ լավ, չնայած որ իմ կարծիքով նրանք սխալվում են, եւ սա իհարկե բազմաշերտ հարց է, ես շատ հակիրճ ասեմ մի 2 փաստ, որպեսզի խոսքերս հիմնավորված լինեն։ Վերջին շրջանում ռուս-չինական հարաբերություններում նկատվում է հետաքրքիր միտում։ Ռուսաստանը ընդունեց, որ Կենտրոնական Ասիայի երկրները գնալով ավելի ու ավելի մեծ ազդեցության տակ են ընկնում Չինաստանից։ Եվ եթե թվերը միայն համեմատենք, Կենտրոնական Ասիայի երկրները, հիշեցնեմ, դա Թուրքմենստանից սկսած, թեև նախ եւ առաջ դա Ղազախստանն է, Ուզբեկստանը, Ղրղըզստանը,
Տաջիկստանը մասամբ եւ Թուրքմենստանը, նաեւ Ադրբեջանը պետք է ասել, որ դա այսպես կոչված մեծ կենտրոնական Ասիա է, Հայաստանը իհարկե այնտեղ չի կարող մտնել քաղաքակրթական եւ աշխարհակաղակական իմաստով։ Այնտեղ նաեւ արում է Պակիստանը, մի խոսքով, բայց խոսքը գնում է առաջվա նախ Միջին Ասիայի հանրապետություններ եւ կենտրոնական Ասիային։ Այո, ներդրումները Չինաստանից վերջի տարիներին 65 միլիարդ են կազմում, ներդրումները դա դրամաշնորհ չէ, դա շատ լուրջ տնտեսական վերահսկողություն է եւ եթե համեմատենք Եվրոպայի, որը նույնպես ձգտում է դեպի կենտրոնական Ասիա, ամենայն դեպս հետաքրքրությունը կա եւ համեմատենք Թրամփի քաղաքականությունը, որը ոչ միայն այցելել էր մի անգամ, կարծեմ Տաշկենտ, այլ նաեւ հրավիրել էր այդ 4-5 երկրների նախագահներին Սպիտակ տուն, ապա այդ հարաբերակցությունը անհամեմատ ասենք մեղմ ասած համեմատալի չէ։ Չինաստանը իհարկե թույլ չի տա, ինչպես Ռուսաստանին է դուրս մղում, դա ակնհայտ է արդեն Ռուսաստանը մինչև 2022 թվական ընդամենը 20 միլիարդ է ներդրել։ Չինաստանը միայն 5-6 տարվա ընթացքում 65 միլիարդ է ներդրել, պատկերացրեք, եւ 22 թվականից, այսինքն Ուկրաինայի վրա հարձակումից հետո Ռուսաստանը ընդհանրապես որևէ ներդրում չի կատարում կենտրոնական Ասիա, ինչպես նաև այս տարածաշրջան մեզ մոտ եւ չի էլ կարող կատարել եւ գնալով ավելի ու ավելի կախված է նույն Չինաստանից։ Այդպես որ Միացյալ Նահանգների հին գաղափարը դա նոր գաղափար չէ եւ դա թուրանական գաղափար է։ Թուրքիան 90-ական թվականներից սկսած Թուրգուտ Օզալից, Սուլեյման Դեմիրելից եւ Թանսու Չիլերից սկսած համոզում են Միացյալ Նահանգներին, որ հենց Թուրքիան եւ թուրքալեզու երկրները կլինեն Միացյալ Նահանգների տնտեսական եւ քաղաքական դաշնակիցը այս տարածաշրջանում։ Ես մեծ կասկածներ ունեմ դրա վերաբերյալ եւ քանի որ դա վերաբերվում է ուղիղ Հայաստանին եւ Թրիպի փիլիսոփայությունը հենց այդ Կասպիան դրամաբանության մեջ է, ես հիմա չեմ ցանկանա քննարկել Թրիպը, բայց ուզում եմ ասել, որ Չինաստանը ակնհայտորեն հակադրվում է Միացյալ Նահանգներին բոլոր տարածաշրջանում, այդ թվում նաև կենտրոնական Ասիայում։ Եվ եթե Միացյալ Նահանգները, լավ, այսպես ասեմ, եթե Հայաստանը ցանկանում է այնուամենայնիվ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության ռազմական դաշնակից, ռազմաքաղաքական դաշնակից լինել, ռազմավարական, ապա այդ տրանսկասպիան դրամաբանությունը հակասում է Հայաստանի ազգային շահերին։ Ինչպես նաև ասեմ եւ ավարտեմ դրանով, իմ խորին համոզմամբ հաշված ամիսներ անց կամ ասենք 1-2 տարի անց Միացյալ Նահանգները բացարձակապես սառելու են այդ գաղափարի հանդեպ այո։ Որ Թրիպի ասեմ ավելի զգուշ, Կասպիան այդ նախագծի։ Որովհետև դուք համարում եք դա չինական ավելի շատ շահերի եւ հետաքրքրությունների շրջանակներում է։ Այո, եւ իսկ պայքարը Միացյալ Նահանգների եւ Չինաստանի այս տարածաշրջանի, որում դիտարկում են նաեւ Հայաստանը, մենք հիմա այդ մասին ենք խոսում, որը մեզ համար նորություն է ոչ այսօրվա, այո, տրանսկասպիան ռեգիոնի մասին մենք արդեն ամիսներ առաջ ենք լսել, որ Հայաստանին եւ Ադրբեջանի մասին խոսելով Կասպիան ինչ-որ ռեգիոնի մասին են խոսում, բայց դուք հիմա ներկայացնում եք, որ սա ավելի շատ չինական դրամաբանության, Չինաստանի դրամաբանության մեջ է։ Չինաստանին սպասարկող եւ այդ նախագիծը սկսվել էր մինչեւ Չինաստանը հասցրեց եւ իրականացնում է արդեն իր քաղաքականությունը, որի մասին չի բարձրաձայնում։ Եվ հիշենք, որ մեկ այլ հսկայական պետություն եւ տնտեսություն կա, որը շատ ավելի նպաստավոր է եւ Հայաստանի համար եւ Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների, դա Հնդկաստանն է, որը կոչված է փոխարինել Չինաստանին որպես մրցակից։ Եվ այստեղ վերջինը, մի քանի անգամ ասացի վերջինը, Միացյալ Նահանգների կնքվող խաղաղությունը Իրանի հետ նույնպես ազդելու է դրա վրա, որովհետև նախ դա չի նշանակում, որ Իրանում ամեն ինչ նորմալ է։ Ազդելու է նաև այդ տրանսկասպիան նախագծի վրա, որովհետև Իրանը ամենայն դեպս պահպանվում է որպես
տարածաշրջանային հզոր պետություն, դա չի տրոհվել, ինչպես երազում էին օրինակ Թուրքիայում եւ Ադրբեջանում, եւ Իրանի հարաբերությունները Հայաստանի հետ պահպանվել են, Իրանի ազատագրումը իմ խորին համոզմամբ անխուսափելի է առաջիկա շատ բավական կարճ պատմական ժամանակաշրջանում, եւ դա նշանակում է, որ հյուսիս-հարավ ճանապարհը շատ ավելի կարևոր է մնալու Հայաստանի համար, քան այդ տրանսկասպիան արևելք-արևմուտք ճանապարհը։ Պարոն Խզմալյան, ճշտելու տեսակետից եմ այս հարցը տալիս, ճշտելու համար տրանսկասպիան այդ նախագիծ ասենք, թե ռեգիոն են ասում, դա նկատի ունեն կենտրոնական Ասիա, Ադրբեջան, Հայաստան։ Միացյալ Նահանգներում հնչում են ուղիղ հայտարարություններ, որ Հայաստանը պետք է ընդունի այդ գերագույն շահը Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի փաստորեն նախագիծը եւ ենթարկվի Թուրքիա, Ադրբեջան, Կենտրոնական Ասիա այդ նախագծին։ Դա Միացյալ Նահանգների տեսլականն է։ Այն է, ինչ առաջարկում է Միացյալ Նահանգները Հայաստանին։ Դա տեսլականներից մեկն է։ Ես պնդում եմ, որ սա մեծ հաշվով հեռանկարային չէ Միացյալ Նահանգների համար, բայց Միացյալ Նահանգներում հիմա կան շրջանակներ, որոնք կարծում եմ թուրքական շահով առաջնորդվելով ու նաև ադրբեջանական, ու մենք գիտենք ինչպես է այդ շահը սպասարկվում Եվրոպայի օրինակով, մենք շատ մեծ վտանգի տակ ենք, որովհետև լոբիստական խմբերը աշխատում են, որ Հայաստանը ենթարկվի այդ թուրք-ադրբեջանական շահին, որը դարձնում է մեզ ոչ թե հարավային Կովկաս, ոչ թե հարավ-արևելյան Եվրոպա, ինչպես պետք է լինի, այլ ինչ որ անհասկանալի տրանսկասպիան մի խաղալիք, որը մեզ համար իմ կարծիքով շատ վտանգավոր է։ Եվ դուք ասում եք, որ այս նույն տրամաբանությունը կենտրոնական Ասիա, Ադրբեջան, Թուրքիա երևի սլեշով գրենք, Թուրքիա-Հայաստան, տրանսկասպիան այդ տրամաբանությունը նաև Չինաստանի ծրագրերի մեջ է մտնում։ Եվ Միացյալ Նահանգները եւ Չինաստանը փաստորեն նույն տարածաշրջանի մասին են խոսում իրենց ազդեցությունը բանեցնելու համար։ Տեսեք, Հայաստանը հերթական անգամ սահմանային գոտում է։ Չինաստանը այդքան շատ չէ հետաքրքրված Հայաստանով, որքան Կենտրոնական Ասիայով։ Դեպի Հայաստան Չինաստանը ուներ ուրիշ հետաքրքրություններ Թուրքիային զսպելու ժամանակին նախագծով։ Թուրքիան հիմա Միացյալ Նահանգներին շարունակում է համոզել եւ ժամանակին դրան միացել էր Իսրայելը, երբ որ իսրայելա-իրանական հարաբերությունները բերում էին դեպի պատերազմ։ Հիմա Իսրայելը, տեսեք, մենք եւս մի խաղացող ենք մեջ բերում, որովհետեւ կրկնում եմ, դա բազմաշերտ եւ շատ բարդ իրավիճակ է եւ դա չի կարելի անտեսել։ Իսրայելի շահերը վերջին ամիսներին այլևս չեն համապատասխանում այս տրանսկասպիան տրամաբանությանը։ Եվ Իսրայելը այլևս ոչ միայն չի սպասարկում այդ նախագիծը, որին դեմ չէր վերջին 5-6 տարի շարունակ։ Վերջին տարվա 25 թվականի ամռան ամիսներից սկսած վերջին բախումներից 25 թվականի իսրայելա-իրանական Իսրայելը Թուրքիային է դիտում որպես ախոյան տարածաշրջանային եւ Իսրայելը Հունաստանը եւ Կիպրոսի հետ սկսեց կնքել ռազմաքաղաքական դաշինք առաջարկելով նման դաշինք նաև Հայաստանին։ Ես կարծում եմ, որ Հայաստանը շատ ավելի ուշադիր պետք է լինի այդ ուղղության Բարի, Իրանի գործոնը եկեք դիտարկենք նաև այս նույն տրամաբանության, այս նույն տարածաշրջանային Իրանը, գիտենք, Չինաստանի հետ է ավելի լավ հարաբերություններ ունի, մեղմ ենք ասում, քան Միացյալ Նահանգները, չնայած այս ստորագրված համաձայնագիրը կամ ստորագրվել է կամ 19-ին պետք է ստորագրվի, գուցե մեղմացնի Իրանի եւ Միացյալ Նահանգների սառը հարաբերությունները էլի մեղմ եմ ասում։ Իրականում այդ հրճվանքը, որը հիմա տիրում է ամերիկա-իրանական խաղաղության շուրջը, չափազանցված է Իրանի դեպքում։ Այո, Իրանը փաստորեն դիմադրեց եւ քաղաքական բարոյական իմաստով հատկապես դիտարկում է եւ ներկայացնում է սա որպես խոշոր հաղթանակ եւ իսկապես Միացյալ Նահանգները չհասան որևէ լուրջ նպատակի այնտեղ, բայց իրենք շատ լուրջ ենթակառուցվածքային ավերածություններ
պատճառեցին Իրանին եւ Իրանի ներսում շատ խորը ճգնաժամը, սոցիալական ճգնաժամը, քաղաքական ճգնաժամը, կրոնական ճգնաժամը ել ավելի խորացավ եւ դա նշանակում է, որ շուտով կանցնի այդ էյֆորիան հաղթանակի, պայմանական հաղթանակի վերաբերյալ եւ Իրանի արչեւ տնտեսական խնդիրները կմնան եւ պետք է ասել, որ կառավարության ղեկավարությունը Փեզեշքյանը արդեն չի թաքցնում եւ 2-3 անգամ շատ լուրջ ակնարկ է անում առայն, որ իսլամական բանակը Ալ-Քուդսը իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը փաստորեն փորձում է ռազմական հեղաշրջում կատարել եւ չի ուզում ենթարկվել քաղաքական իշխանություններին եւ սա շատ լուրջ է եւ դա շարունակվելու է։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ քաղաքական փոփոխությունները Իրանում անխուսափելի են։ Այդպես որ այս իրավիճակը ուղղակի հետաձգեց Պատերազմը հետաձգեց այդ։ Իրանը իսկապես ունի շատ լուրջ հարաբերություններ Չինաստանի հետ։ Չինաստանը վերջին տարիներին 300 միլիարդի 300 միլիարդ, ոչ թե միլիոն, ներդրումներ է արել։ Հնդկաստանը նույնպես շատ լուրջ ներդրումներ է արել, ոչ այդքան մեծ, բայց բավական այնտեղ տասնյակ միլիարդների ներդրումներ են արված, հատկապես նավահանգիստների հարցով, որտեղ Հնդկաստանը շատ լուրջ էր վերաբերվում Իրան, Հայաստան, Վրաստան, Սևծով այդ ճանապարհին, նույն հյուսիս-հարավին։ Եվ ես կարծում եմ, որ այդ երկու միտումներն էլ շարունակվելու են, բայց Իրանի քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը, որը կլինի իմ կարծիքով առաջիկա 2 տարիների ընթացքում, կտրուկ փոխելու է տարածաշրջանի ամբողջ քաղաքական ճարտարապետությունը, այդ թվում կտրուկ փոխելու է նաև Հայաստանի դերը։